Ինչի մասին է խոսքը։ Հիմնական խնդիրը ռուս Ռուսաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, ՆԱՏՕ ռազմաքաղաքական բախումն է, եւ Ռուսաստանը ներկայացրել է իր պահանջները, այդ մասին մենք դեռևս 10 օր առաջ ասել էինք։ Հիմա ջրերես են արդեն դուրս եկել բացահայտ ձևով Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի մակարդակով Ռյաբկովի մարտն բացահայտ ասվում է, որ Ռուսաստանը չի հանդուրժի նախկին խորհրդային հանրապետություններում Միացյալ Նահանգների ՆԱՏՕ-ի ռազմական բազաների տեղաբաշխում փաստացի ՆԱՏՕ-ի անդամակցություն։ Հարավային Կովկասում ՆԱՏՕ-ի ռազմական բազաներ գտնում են Վրաստանում եւ Ադրբեջանում, ինչպես Թուրքիայում։ Այսինքն Ռուսաստանը երբեք թույլ չի տա Էրդողանին կատարելու իր մանկության երազանքը՝ պանթուրքիզմի, պանթուրանիզմի գաղափարախոսությունը իրականացնել հայերի հաշվին եւ Նախիջևանով հայկական հատվածներով, մեղրիով դուրս գալ Միջին Ասիա եւ Ադրբեջան։ Շատ բարդ է լինելու Հայաստանի համար, շատ։ Ես չեմ կարող ասել, թե 1980 թվականի աղետը, երկրաշարժը կամ հոկտեմբերի 27-ը կամ մարտի 1-ը եւ այլ եւ այլն ինչով էր պայմանավորված, բայց եթե հայկական կողմը նման ձևով վարվի, ապա մեծ աղավիրքի առաջ է կանգնելու, մեծ։ Ռուսական արջի հետ խաղ չեն անում։ Դրա համար Ալիևը հապշտապ 3 օր առաջ Բրյուսելից գալուց անմիջապես մեսիջ ուղարկել իր վստահված բիզնեսմեն Պուտինի ուսանողական ընկերոջ միջոցով, միլիարդատեր եւ Նարիշկինի միջոցով, եթե չեմ սխալվում, ազգանունը ադրբեջանական միլիարդատերի, դուք ինձ լավ, Թեդնիսանով, Թորնիս Հրեա ուղարկել է Պուտինին, այնպես որ ինչպես միշտ պարոն Փաշյանը մնաց գոտրած տաշակի առաջ։ Ինչ վերաբերում է հայ-թուրքական հարաբերություններին, բանակցություններին, դա պարտադրված է Միացյալ Նահանգների կողմից, դա Միացյալ Նահանգների քաղաքականությունն է։ 1997 թվականի հոկտեմբերի 27-ին այսօրը գտնվում է Հայաստանում Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտի փոխ տեղակալը, այսինքն արտաքին գործերի նախարարի տեղակալը, կարճ ասած Միացյալ Նահանգների Ստրոկ Թելբոթը, հայտնի չէ, թե ինչ բանակցություններ էր վարել Քոչարյանի հետ, Վարդան Օսկարյանն է նրան ուղեկցում, Օթակայան, Օթակայանից թուրքական ռազմաօթային ուժերի ինքնաթիռով նա Երևանից մեկնում է եւ բառացի 5 րոպե հետո տեղի ունենում պարլամենտի տերորիստական ակտը։ Որքանով էր Միացյալ Նահանգների դիրակատարությունը այդ տերորիզմի մեջ այլ երկրներին, Ռուսաստանի, Իսրայելի, Բրիտանիայի եւ բացահայտված չէ, բայց ինչպես միշտ ծեցվողը, ջարդվողը, նվաստացողը հայազն է լինում, Հայաստանի ղեկավարները։ Ես չէի ցանկանա, որ այս ամենը կրկնվի ներկայիս ղեկավարների համար, բայց դա լինելու է, որովհետև սրանք սեփական ուղեղ չունեն, կառավարվում են Ժիրար Լիպարացյաններով։ Ժիրար Լիպարացյանը եկավ, իր գումարը ստացավ, գնաց, իր ընտանիքը, իր թոռները ապրում են Միացյալ Նահանգներում, Սև Ջահանդամում։ Այստեղ ապրողը էլի մենք ենք, այդ չարքաշ կյանքով ապրողը հայազն է։ Սերժ Թանգյան, հիշում եք, Արսինե Եսիմինչյան, ուր են նրանք, հա, մոռացան, Քիմ Քարդաշյան։ Ժողովուրդ, մենք պետք է հասկանանք, որ մենք ենք ստեղ չարքաշ կյանքով, ստրուկի կյանքով ապրում, բայց մենք հպարտ ենք, որտեվ Աստծո կողմից ընտրյալ ազգ ենք, հաղթանակը մերն է լինելու։ Ռուս-ուկրաինական հակամարտության մյուս թեման, այսինքն ռուսները պարտադրել են Միացյալ Նահանգներին, ուանելու են դա, թեկուս Ուկրաինայի ոչնչացման գնով, որ ՆԱՏՕ-ի անդամ չդառնա Վրաստանը, Ադրբեջանը, Հայաստանը եւ Միջին Ասիան։ Դրանք հասնելու են դրան։ Հիմա կլինի հայերի նոր կորուստների գնով, կլինի վրացիների գնով, թե Ալիևի ինքնաոչնչացման, ժամանակը ցույց կտա, բայց որպես ակադեմիայի անդամ ես ձեզ ասում եմ, դուրս արեք թաքուն խաղերից Մակրոնի հետ, Միացյալ Նահանգների արևելյան թուրքական կողմի հետ։ Ինչ ման թուրքական կողմին, մենք էլ մեր աղբյուրները ունենք։ Տարիներ առաջ ես հրավիրված էի Թուրքիա ուսումնասիրությունների գիտական, նույնիսկ հարցազրույց եմ տվել թուրքական, Թուրքիայում տպող Մարմարա թերթում,
Marmara Tertum, եւ այնտեղ բացել եմ բոլոր փակագծերը հայ-թուրքական հարաբերությունների առաջին անգամ բացահայտ ասել եմ, որ Թուրքիան պետք է ճանաչի հայոց ցեղասպանությունը, որի համար լուրջ հատուրջ խնդիրներ ունեցա Թուրքիայում։ Թուրքիայում հանդիպեցի իմ լավագույն բարեկամների հետ, որին բնականաբար Թուրքիայի հատուկ ծառայությունները սպանեցին, եթե տեսնեք, խնդրեմ։ Մեսրոպ Մուտաֆյաններ, Վաղամերիկ, Պոլսի հայոց պատրիարք, խնդրեմ, Մեսրոպ Մուտաֆյանի հետ, Պոլսի հայոց պատրիարքանի դիմաց, խնդրեմ։ Այնպես որ մենք էլ աղբյուրներ ունենք Թուրքիայում, մենք էլ գիտենք ով ում համար է ծառայում, ով ինչ դասընթացների անցել ներկայիս Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունից Թուրքիայում, որքանով են նրանք ծառայում Հայաստանին, կամ քանի պետությունների են նրանք ծառայում բացի Հայաստանից։ Ամեն ինչ ժամանակին, ամեն ինչ հերթով մենք դες կպատմենք եւ թույլ չենք տա հերթական անգամ հայ ազգին հիմարացնել եւ ոչնչացնել 15 թվականի ցեղասպանությունը կրկնել։ Իսկ ինչ վերաբերում է որ մեզ կպատժեն, մեր զրույցի սկզբում ես ավարտում եմ, ինձ զգուշացնում եմ, մնաց 3 րոպե, ես հիմա կավարտեմ։ Ուրեմն, որպես Արցախյան առաջին պատերազմի մասնակից կամ օրական ճոկատի հրամանատար, ես մարտնչել եմ առաջին հերթին Շահումյան Գետաշեն ենթաշրջանում, հետո Հադրութում։ Անգիր գիտեմ ամեն գյուղ ու ծաղ ու ծուկ, ամեն թուփ ու քար։ Ուրեմն ինձ համար շատ ցավալի էր կորցնել Շահումյան Գետաշենը, որտեղ եթե մնում էր մեզ հայերիս, մենք ոչնչացնում էինք բոլոր հարձակումները հայ ազգի վրա, թուրքական ոհմակների, թուրքական մահոճի։ Բայց երբ ռուսական բանակը որ տեղաբաշված էր Կիրովաբադում, իսկ Ադրբեջանում գտնվում էր Ռուսաստանի կամ խորհրդային միության 4-րդ բանակը, բանակային զորամիորը, նրանց հարձակումը միացյալ ադրբեջանական զորքերի, թուրքական զորքերի, չեչեն տերորիստների, Պակիստանից եկած տերորիստների, մի օր ձեզ մի բան կպատմեմ հետաքրքիր Պակիստանից եկած գերինգած տերորիստի մասին, մի խոսքով նրանք միացյալ ուժերով մեզ կարողացան հաղթել, մենք կորցրեցին ոչ մի անգետաշենը, Շահումյանի ենթաշրջանը, ամբողջ ուտիքը, մոտ 68 գյուղ բնակավար 35,000 հայ բնակությամբ։ Կորցնելով մենք փախանք, մենք նահանջեցինք։ Տարիներ հետո Բաղդադում մի մեծ ռազմաքաղաքական միջոցառման ժամանակ